Քեքի չենք ստացել։ Բացենք, տեսնենք, թե Garnier-ն այս անգամ ինչ նվեր է մեզ ուղարկել։ Բացի։ Այսպիսի փափուկ շրջանակներ։ Փափուկ է սա։ Հա։ Ույ, հա, նվեր։ Ցույց տուր նվերը։ Բրուլոկ։ Բրուլոկ։ Ես սիրում եմ փորձել խնամքի նոր միջոցներ, նոր կոսմետիկ պրոդուկտներ, բայց ասեմ, որ միշտ ինձ մոտ դարակում պետք է լինի Garnier-ի հենց այս միցելյարնի մաքրող հեղուկը, միակն է, որ անփոխարինելի է ինձ համար ու արդեն 10 տարուց ավել ես միայն սա եմ օգտագործում ու իրականում շատ ուրախ եմ, որ իրենք ընդգրկել են սա իրենց նոր նվերտուփի մեջ։ Կարծում եմ սա երևի թե նոր տեսակ է, որ իրենք ուղարկել են փորձարկելու համար։ Ինչպես նշեցի, Garnier-ը ինձ ամեն ամիս ուղարկում է իր պրոդուկտները փորձելու համար ու այս կոնտենտի համար բոլորովին պարտադիր չէ, որպեսզի ես նկարահանեմ պրոֆեսիոնալ վիդեո ու կիսվեմ։ Իրենք ուղղակի սպասում են իմ թեթև ռիվյուին։ Սոֆին էլ այս անգամ ստացավ նվեր։